մեծերը իրենց համակարգիչները, iPad-ները, smartphone-ները գրկում նստում են, չեն թողնում մենք էլ օգտագործենք։ Եթե մեծերը համակարգչի վրա մի սխալ բան է սեղմում, ոչ մի խնդիր, մի հատ ասում են թուք ու հետո հանգիստ շարունակում են աշխատել։ Իսկ եթե ես եմ մի սխալ բանի կպնում, ասում են, որ պապան բոլոր կոնֆետների փողերը պիտի տանի տա, որ համակարգի չսարքեն, էլի կոնֆետ չկերանք։ Մեր ծնողները մեզ չեն թողնում, որ իրենց նման համակարգչով աշխատենք, բայց ուզում են, որ մեծանանք, իրենց նման խելացի դառնանք։ Այդ ո՞նք։ Համակարգչի շատ նայելուց հետո մեր ծնողները սկսում են ակնոց դնել, բայց էլի շարունակում են նայել կոմպին։ Մենք ասում են, որ այդքան շատ մի նայեք, թե չէ մեզ նման ակնոց կդնեք։ Ի բաներ ասում եք, որ ուզում եք ձեզ նման դառնանք։ iPad-ի զերյակեն, որ իրենք նստացնում են, հանգիստ դնում են, որ մարդկոցը լիցքավորվի։ Իսկ եթե ես եմ նստացրած լինում, մի հատ պատմություն ա դառնում։ Այս մեծերով, որ այդքան նայում են կոմպի, միջի սենը սպիտակ տառերին ու թվերին, ոնց են չեն ձանձրանում, ավելի հետաքրքիր չի լինի, որ դրանց տեղը մի հատ գունավոր մուլտիկ միացնեն նայեն։ Ծնողներիս ասում եմ, ինձ համար մի հատ iPad առեք, գնում պլաստմասայի կտորեն առնում, վրան կնապկաներ են նկարած, սեղմում է զերքումը կամ էլ օտարլեզվով խոսել ասովորեցնում, իպր։ Այս մեծերը ոչ տեխնաշարի վրա շատ արագ տպում են, ոնց հաճիս ստացվում, կարդում են, նորմալ կարդացվում է, բայց տպել են սենց։ Ներս միջև համակարգչի ապարիկը փակեցին, ես այդ համակարգիչը փչացրեցի։ Բայց ինչ էին ապարիկով վերցրել, հայիպր ինչ։ Հաստատ այդ ապարիկից է վը փչացելա։